Արցախ ամեն մի հարցունի մեջ պատասխան հարցեր տրվել Արցախի մասին իրական խոսել եւ այսօր խոսենք Արցախի մասին, թե ինչի Արցախը ընկավ եւ ինչի այդ ձևով նույնիսկ դատարկվեց Արցախը։ Ինչն էր պատճառը, ինչ տեղի ունեցավ, որ հայերը այդքան հուսալքվեցին եւ Արցախը ղեկավարությունից բռնած բոլորը հանձնեցին Արցախը։ Երբ որ երկիր է ստեղծում կամ մի կազմակերպություն, ղեկավարներ եւ ժանդարմերիա միասին պետք է հասկանալ դրանք ովքեր են եւ թույլ չտալ, որպեսի տականքները բոլորը միասին այդտեղ հավաքվեն կամ անուղեղներն ու տականքները միտեղ հավաքվեն։ Հիմա քննարկենք Արցախի հարցը, թե ինչի ընկավ եւ ինչի ընկնելու Հայաստանը, որպեսի հասկանանք։ Ամենաերկար պատերազմը 20-21-րդ դարերում այսքան երկար պատերազմ չի եղել, որ 33 տարուց ավելի պատերազմ տեղի ունենա մի փոքր հողակտորի համար։ Կոսովոն եւ այլն բոլորը լավ գիտեք, մի գիշերվա մեջ լուծվեց այդ հարցը, եւ ինչ է այս հարցը մնում այսպես, ի՞նչն էր պատճառը։ Երբ որ Հայաստանի առանց Արցախի քարտեզը դեռ 14 տարեկան հասակում դիտեցի եւ նայում էի այս պարագոզին եւ ինչ է այս ամենը տրվել նրանց, արդեն ուսումնասիրում էի, կարդում էի այդ աշխարհի տերերի մասի եւ հասկացա, թե այստեղ ինչն է պատճառը եւ կոմունիստների ժամանակ ինչի հատկապես հայերը նորից ընկան առաջ Արցախի անկաղացում, ինչի օրինակի համար Վրաստան, Հայաստանի Բոգդանովկա Ախալքյալա Կախալցխայի հարց չբարձացավ, այլ բարձացավ այս հարցը։ Եվ պատասխանը միանշանակ է, արդեն նախորդ ֆիլմերում ձեզ ասվել է, որպեսի Հայաստանը ընդհանրապես վերանա։ Դուք ինքներդ էլ լավ հասկացեք, եթե դուք ունեք մի անձնավորություն, որը հանդիսանում է ձեր տան տերը, եւ դուք չեք ցանկանում, որ այդ տան տերը դա լինի, ապա պետք է նրան ոչնչացնեք եւ նրա սենյակում նույնպես ձեր իրերը տեղադրեք, նույնը անում են ազերիները եւ թուրքերը։ Բայց ցանկացած այ պետք է հիշի, որ ռուսները, թուրքերը, ազերիները, հրեաները դրանք բերովի են, ոչ թե ամբողջ Ռուսաստանն է բերովի, Թուրքիան, Ադրբեջանը դա բերովի են, նույնպես Իսրայելը, բայց Ռուսաստանի այդ մի քանի ցեղախմբերը, հետո միանգամից ռուս ազգ առաջանալը, դրանք բոլորը բերովի սարքով էր, որպեսզի այդ ընթացքում ավելի արագ մեզ վերացնեն։ Եթե իրական Հայաստանը մենք վերցնենք, ապա իրական Հայաստանը, ցուցադրել եմ ձեզ նախորդ ֆիլմերում, դա շատ մեծ է, ամբողջ հարավային Եվրոպան, հյուսիսային Աֆրիկան, Արայի թերակղզին, Իրան, Աղվանստան, Կիրգիստան, այդ բոլորը նրա մեջ վերցրած։ Եվ ինչի անգլիացի վերջին հաշվով Հայաստանին այս կնոջ գլխով եւ բարակ վզով, եւ այսօր էլ այս տականքի կողմից 30 տարի պատրաստված այս արկաոլիկ տականքին դրեց այս տականքների տականքը, որպեսի Հայաստանը ոչ միայն վերանա, այլև հայերը ամաչեն է, որ հայն եւ նույնիսկ աշխարհում իրենց անուն ազգանունները փոխեն, մի մասը իրենց գնդակահարեն, որ իրենք հայ են, քանի որ սա ամենատականք ձևով է ներկայանում աշխարհին։ Պարտվել էլ կա, գերմանացիք էլ պարտվեցին, այլ ազգեր էլ են պարտվել, բայց կանգնած են նրանք մնացել, ոչ թե սրապես, այս սրա ամեն մի շարժ ու ձևը, ամեն օրվա կատարածը արդեն սրա, երբ որ դարձավ
ես տականքի ու սրա կնոջ լրտեսսը այդ ժամանակվանից ամեն մի փոքր մանրուքը նախապատրաստվում էր, նախապատրաստվում էր ինչպես պահի, ինչ խոսի, որտեղ լավն ասի, որտեղ վատը, որտեղ սկսի չեմ հիշում եւ այլն կամ սրա նրա վրա հարցակվի, հետո պաշտպանվի, այս ամենը դա մանիպուլյացիա է, որը սրան պատրաստել են այս ամենի համար եւ վերջում խեղճուկրակ վիճակով վիզը ծռած Ալիևի կամ Էրդողանի ոտքերի տակ Հայաստանը հանձնի, որպիսի հայ ազգը աշխարհով մեկ նվաստանը։ Սա Իրանից ոչինչ չի ներկայացնում, բայց ծրագիրն են այդպես կազմել, տվել սրանց, որպիսի սրանք կատարեն։ Այս տականքը ամեն օր Մասադից, Արմենիա հյուրանոցից ստանում է իր հրահանգները, ուղարկում է այս ոչխարին և այս ոչխարը հնդու հնազանդ այդ ամենը կատարում է, չսիրելով Հայաստանը, չսիրելով հայազգին։ Եվ բոլորդ էլ գիտեք, չկրկնեմ, ովքեր են սրանք։ Եվ ինչի ամենաերկար պատերազմը տեղի ունեցավ, որպեսի մարդիկ զզվեն, և Ռոբերտ և Սերժի ժամանակ մինչև սրա գալը մարդիկ փախչում էին Հայաստանից, որպեսի իրենց տղա երեխաները Արցախ չգնան կրվելու և թուրքը չսպանի նրանց, քանի որ հայերին հրահանգ չէր տրվում կրակել կամ հայկական պոստերը շատ անվորակ էին։ Իսկ եթե սա 5 միլիոն հայն էլ տեղադրվեր այս ամբողջ տարածությունում ինդուստրիալ զարգացած երկի լիներ, այսօր Հայաստանի իրավիճակը այլ կլիներ, քան այն, որ իրեն 700 000 մարդ էր հարկավոր։ Այսինքն անգլիացիք միշտ ներսից են ամեն ինչ պայթացնում, հետո դրսից պատճառներ, որ իբր ազերին ու թուրքը պետք է վերցնեն։ Այսինքն եթե ոչնչացնում են, ներսից ոչնչացնում են, դա հրահանգն է, թե ինչպես ոչնչացնել։ Ներսից արդեն Հայաստանը ոչնչացած է, իսկ դրսից արդեն տալիս են ուրիշի։ Սա ոչ թե Ադրբեջանը այս պատերազմում հաղթեց Արցախում, ոչ, Ադրբեջանը չէ, ով էլ լիներ այս տարածության վրա, նա չէր կարող հաղթել, և Ադրբեջանը պարտվում էր արդեն։ Սա մի գիշերվա մեջ, որ Ադրբեջանը չպարտվի, ինքը հանձնեց, քանի որ հրահանգ էր ստացվել, որ հայերը կատաղած հարձակվելու են, և հանձնվեց, և սա, քանի որ հավաք չէր կատարում եւ այլն, այս ամենը նախատեսված էր Հայաստանին ոչնչացնել։ Եվ Ալիևը այս վերջերս, այս տարվա սկզբին, որ Արցախը դատարկես, դա նույնպես Ալիևը չդատարկես, դա նույնպես անգլիական ծրագիրն է, և Ալիևը այնտեղ ոչինչ չի կատարում, միայն մի քանի բան քանդեց ցույց տալու համար, որ ինքն էլ է անում, և այդքանը։ Այստեղ ինչն է հարցը, անգլիացիք ներսից արդեն սրանց միջոցով ամեն ինչ կատարել են, Մասադի միջոցով և այլն, և մնում է միայն այս տարածությունը գրանցել միայն Թուրքիայի կամ Ադրբեջանի վրա, չգիտեմ հասկացաք թե չէ։ Այսինքն տան անդամներին արդեն ունես զրկել են, նրանք կամ հեռանում են, կամ մնում են առանց փաստաթղթի, որ այս տարածության բնակիչներն են, և դրանից հետո առանց կրվի և թուրքը և ազերին գալիս են, որ նրանք են գնել այս տարածությունը, նոր փաստաթղթեր է կառուցում Անգլիայում, մակում և այլն։ Սա է, սա է այս ամենը անգլիական կեղտոտ խաղի։ Եվ ինչի չեն հայերին գլխատում ամբողջությամբ, քանի որ հայերը անգլիացիներին հարկավոր են, ինչպես իրենք գրել են Աստվածաշունչը, հայերը երկիր մոլորակի աղն են, որոնք պետք է լինեն ամեն տեղ։ Այսինքն
Մի հայ գիտնական, մի հայ մեծ կոմպոզիտոր, մի հայ արվեստագետ, մի հայ խոշոր ինժեներ կստեղծեն ինչ-որ մի բան, որը կլինի անգլիական, բայց այդ հայերը հետագայում իրենց անուն ազգանունն էլ կկորցնեն և նրանց պետք չէ այդ հայերին ոչնչացնել, քանի որ նրանք աշխատում են հենց իրենց համար, իսկ որոնք որ չէ, կամ Ռուսաստան կքշվեն, կամ Թուրքիա, իսկ մնացածն էլ կվերանա։ Դրա համար 30 տարի քայքայեց ամբողջ երկիրը, ամբողջ երկիրը, մարդիկ փախան, մի մասն էլ սրանք սոված տկլոր թողեցին մարդկանց, նրանք էլ ստիպված դրանից փախան ոչ միայն Արցախյան պատերազմից, երկրում ոչ մի արդյունաբերություն չզարգացրեցին, նույնիսկ գյուղատնտեսությունն են սպանել և սա սպանում է վերջնականապես, որպեսզի հայերը դառնան ինչազուրկ, նույնիսկ Օսմանյան կայսրության ժամանակ հայերը այդքան ինչազուրկ չեն եղել, ինչ Քորշունը և մինչև իր այս փնթի լակոտի ավարտը, այս 90 թվականներից սկսած մինչ օրս. Այն ժամանակ հայերը և ոսկի են ունեցել, և փող են ունեցել, և ունեցել են կապեր, և կարողացել են հեռանալ, եթե ոչ պայքարել, ապա հեռանալ, իսկ այժմ Հայաստանի հայերը այդ 1.6 միլիոնը, ինչպես երեք ասացի, մնացել են, այդ 1.6-ից միայն 300 հազարը կարող են փախչել, մնացածը ինչազուրկ են, նրանք չեն էլ կարող փախչել Հայաստանից։ Եվ ինչ են անգլիացիք ամեն ինչ կատարում այլ ձեռքերով, որպեսզի մենք թշնամանանք թուրքերի, ռուսների, ազերիների հետ։ Եվ այս տականքի ամեն մի շարժումը սա նշանակում է, որ ամբողջն եմ տալու, սա ինքը հիմար չի, ինքը պրոստը լավ կատարում է իր տերերի հրահանգը, և սրանց սիրախաղը Ռուսաստանի արիստոկրատիան, իրական արիստոկրատիան լավ էլ գիտեմ, որ սա սխալ է խաղում, սա սխալ է խաղում ազերիներին և թուրքերի հետևը մտնելով, և նրանք բազմաթիվ անգամ շեշտել են, և սա լինելով անգլիական լրտես, միևնույն ժամանակ սա անգլիական լրտես և անգլիացիների բորենիները, նրանք փայլուն կատարում են Հայաստանի ոչնչացումը, նվաստացումը և անհետացումը աշխարհի երեսից։ Դրա համար եթե ձեզ թվա, որ Լևոնը ինքը իր ձեռքով պետք է կատարեր այս ամենը, չէ, Լևոնը իրականում 97 թվականից հետո ինքը մաքուր է, մնացածը կատարել է, հետագայում էլ կասի տեսակ, ինչ ասում էի, այնպես էլ Արցախը տվեցին, Հայաստանն էլ են տալիս, բայց ես ասում էի Արցախը, միայն մի փոքր Արցախը և ճանապարհ վերցնենք, մնացածը տանք, և Արցախը մնա Ադրբեջանի կազմում, մեր ինչպես այսօր են մտածել, իսկ մնացածը դրանք արդեն մեղավորներն են, նույնը անգլիացիք տվել են ղեկը այս երկուսին, այս պատճառով, Բոսֆոր դարդանելի պատճառով, այս երկու նեղուսների այստեղ այս պատճառով, ռուսները իբր դա է պատճառը, որ Պուտինը համբուրում է սրա հետևը և միևնույն ժամանակ զիջումներ անում Հայաստանի հաշվին դրան, սա պատրվակ են դրել, որ հայերը նաև սրանց նկատմամբ պայքարան չչարանան, բայց իրականությունը նաև, որ անգլիացիք արդեն ոչնչացնում են Հայաստան կոչված վերջին հողակտորը, նույնիսկ Սերժի ժամանակ, Ռոբերտի, Լևոնի ժամանակ շատ փաստաթղթեր, շատ հայկական հետքեր, նույնիսկ Լևոնը ընկել էր Վենետիկի Մխիթարյան դպրոցից և Սուրբ Ղազարից տեսներ, ենտեղ ավելի մեծ փաստեր կան, որ հայերը ովքեր են եղել աշխարհում և այլն, որպեսի թուրքերին կամ հրյաներին հանձնի, այնպես որ այս ամենը
վաղուց արդեն նախատեսված էր, իսկ երբ էին նախատեսել անգլիացիք Հայաստանի ոչնչացումը։ Հայաստանի ոչնչացումը որոշել էին հենց այն ժամանակ, երբ որ Նշտեհը վերցրեց Զանգեզուրը, և Զանգեզուրը մնաց Հայաստանի։ Զանգեզուրը մնալով Հայաստանի, սովետական միության ժամանակ մեզ համար ոչ օգուտ էր, ոչ վնաս, որովհետև սովետական զորքներ էսպես կանգնած։ Բերեք ճիշտ է խոսենք։ Մենք ելք ունեինք միայն Ադրբեջան և ելք ունեինք միայն Վրաստան։ Իսկ սովետական միությունից հետո ռուսներն են այստեղ կանգնած եղել, և նորից մեզ համար դա մեծ նշանակություն չունեցող հարց էր, բայց պատճառը նա էր, որ հնարավորություն տրվեց սա վերցնելու, որպեսի սա դառնա կրվախնձոր, որպեսի վերանա ամբողջ Հայաստան։ Ես չգիտեմ, ես ձևով հասկանում եք թե չէ, բայց իրականությունը դա է, և ինչ են կատարում նաև, եթե մենք վերցնում ենք Արցախի ղեկավարները, որոնք հանձնվեցին Ադրբեջանին իբր Արցախի ժողովրդին փրկեն, պաղեստինցիները մինչ օրս կռվում են, դա նրանց փրկության հարցը չէր, այլ էստեղ իրական հարցը այլ է, և դրա համար խոսենք իրական հարցից, ինչի համար սրանք հանձնվեցին Ալիևին, և իրականում սրանք Ալիևի բերթերում են, թե այլ խաղ է էստեղ գնում Պուտին, Էրդողան, Պուտին, Հայաստան, Պուտին, Ադրբեջան։ Իհարկե էստեղ գնում է այլ խաղ։ Եթե մենք վերցնում ենք 44 օրվա պատերազմը, ուշադիր լսեք, ապա 44 օրվա պատերազմի ժամանակ համարյա հայերը չէին էլ կռվում, միայն հետ էին քաշվում, թողնելով կենթանի զենքը, թողնելով կամուրջներ, փողոցներ, նույնիսկ տներ կանգուն, մեջի չվերցնելով ոչինչ։ Սա ինչ է նշանակում, կազարմաներ և այլն, սա նշանակում է, որ հանձնվում էր Արցախը, բայց ովքեր էին հանձնում Արցախը, Արցախը հանձնում էին հենց սրանք, ինչ էին նրանք Արցախը հանձնում, քանի որ ըստ Լևոնի, եթե Արցախը մենք հանձնենք, ապա ապահով կապրենք, բայց Լևոնը ինքն է լավ գիտի, որ նա պետք է նաև Հայաստանը հանձնի, և ես մնացած ոչխարների, ես մնացած անասունների ուղեղը մտել էր, որ Արցախը տալիս ենք Հայաստանում, մենք իշխաններ ենք, իսկ այդ 1.5-2 միլիոն մարդը կաշխատի, և մենք ամբողջ կյանքում թորներով, ծորներով կյուրացնենք այդ ամենը, դրա համար շուտափույթ ձևով ամեն մեկը սրանցից Արցախում ինչ ուներ, վաճառում կամ փոխադրում էին արագ Հայաստան, ոչ թե այնտեղ պատերազմ էր գնում, այլ գնում էր առևտուր կամ ունեցվածքի հետ բերում Հայաստան, քանի որ դա իրականում ոչ թե պատերազմ էր, այլ միակողմանի Արցախի հանձնում էր։ Եվ քանի որ արդեն այս Արցախը ընդհանրապես իրենց համար ավելի նպաստավոր է տալ Ադրբեջանին, և այդ մի 120,000 մարդուն էլ այդտեղից ոչնչացնել կամ բերել Հայաստան, հետագայում աշխարհում մենք տարածվենք, թե Հայաստանում մնան, նրանք կատարեցին այս քայլը սրանց միջոցով, սրանք հատուկ կատարեցին այդ քայլը նրա համար, որպիսի իրենք իբր բերթում են, նրանք հերոսական աշխատանք կատարեցին, և այսօր էլ Հայաստանի մամուլը և բոլորը խոսում են մեր Արցախի հերոս ղեկավարները, որոնք իրենք հանձնվեցին, որպեսի 120,000-ը փախչեր։ Սա ոչ թե 120,000-ը փախչելու հարց էր, եթե 120,000-ը կանգներ, Ալևը երբեք իրեն թույլ չէր տա դա կատարել, քանի որ նա արդեն ոչ թե թեկուս անգլիացիք ասեին
ամբողջ Հայաստանն էլ կոտորի, նա դա չէր կատարի եւ չի կատարի, ոչ էլ Էրդողանը, որպեսզի հետագայում հենց անգլիացիք նրան չասեն, որ դուք մարդասպան եք կամ այլ ձևով նրանց օգտագործեն։ Նրանք երկուսն էլ խելացի եւ հասկանում են, որ թե Սադամը, թե իրենց, թե կուս նախնիներին ինչպես են շահագործել, ոչինչ ասել, թե կուս Օսմանյան կայսրությունը, նրանք դա շատ լավ գիտեն, անգլացիների խաղը, եւ նրանք դա չէին կատարի։ Սրանք իրենք էին Ալևին խնդրել այս բոլորը միասին, որպեսզի Արցախն էլ տանկես բրծնենք, քանի որ Արցախը բարձրացել էր, Ալևը բարձրացել էր Հայաստանի, Հայաստանը օկուպացել էր Ադրբեջանի մի մասը եւ դատարան է տվել, որպեսզի Հայաստանից սրանք մաս չտան, Արցախը տալիս էին ամբողջությամբ դրա փոխարեն, մտածելով հանդերձ, որ Հայաստանը պետք է մնա եւ իրենք էլ պետք է լինեն Հայաստանի թագավորը, գաղտնի եւ իշխանները, եւ այդ ամենը պետք է վայելեն։ Էս է ամբողջ հարցը, դրա համար այս տարվա հունվարին այս տականքները տվեցի, եւ սրանք ոչ թե բերդում են, իրականում սրանք Ադրբեջանում են մի քանի օր եղել, եւ այդ նկարները, որ ցուցադրում են անդադ, թե նրանք ընտեղ են, Կարմիր Խաչից մարդ ուղարկեք, տեսեք, որ նրանք ընտեղ չեն։ Եվ երրորդը, սրանք մտածել են նաեւ, որ այդ գումարները, որը պետք է Ալիևը պահանջի, թեկուս Ալիևը, քանի որ խարդախ է, հնարավոր է նա պահանջի, որքան էլ որ լինի, ասեմ, որ այս պահին կարող ենք միայն տալ Արցախի այդ տները, ամբողջ հարստությունը, ամեն ինչ, ինչ թողեցինք, փախանք։ Սա է այս ցիրկի ամբողջ պատմությունը, թե սրանք այս առևտրական լրբի լակոտները իրականում ինչ կատարեցին։ Ոչ 44 օրվա պատերազմ է եղել, որ ձեզ ներկայացնում են, ինչպես են ֆիլմերը նկարում, միայն այդ 5000-7000 տղաների տարել են եւ տարբեր տեղերում հայտնելով, թե Բայրակտար է, թե ինչ է, թե որտեղից, թե թեկուս հրանոտների ծեռահար, կրակել են նրանց, ոչինչ ասել, որ այ տեսեք, իրականում պատերազմ է, բայց իրականում ոչ մի պատերազմ էլ տեղի չի ունեցել, եւ քանի որ անգլիացիք ուզում են այդ ամենը եւ Զանգեզուրը, սրանք իբր Ալիևի հետ գնում են այդ փոխանակությանը, տվեցինք դե հիմա լրվի, լուր եղի եւ այլն։ Այստեղ ոչ թե մենակ Նիկոլն է, այս բոլորն են խաղի մեջ, եւ իրենք այստեղ ոչինչ չեն կորցնում, միայն Արցախի բնակիչները իրենց տները, ունեցվածքը կորցրեցին, սրանք դեռ Ալիևին իրենց ունեցածի ամեն մի նույնիսկ մեխը վաճառեցին Ալիևին, կարող են այլ երկրում նույնը գնել, միայն Արցախի այդ 120,000-ը դարձան աննասուն սրանց համար։ Ահա թե ինչպես են սեփական ժողովրդին, սեփական ազգին ոչնչացնում իրենց մանիպուլյացիա եւ իրենց ընտանիքների ապագան կառուցելու համար, ինչ անենք, 10,000 կամ 20,000 քառակուսի մետր էլ տվեցինք, զատո երեխեքս, թոռներս լավ կապրեն։ Եվ ես ցանկացած պահի, երբ որ բարձրացել եմ հարց, որ այս օծերին մեր ու մանուկ պետք է դնել հնձել, դա է ճշմարտությունը։ Երկիրը փրկելու միակ ձևը դա է, այս օծերին մեր ու մանուկ ջնջել։ Եթե այս ֆիլմը հասկացաք, հասկացաք, եթե չհասկացաք, կարող եմ այլ ձևով ձեզ բացատրել, բայց սա է այն ամբողջը, թե ինչպես են անգլիացիք ներսից քանդում եւ ստեղծում տարբեր առիթներ, մեկը այս պատուհանի է խփում, մեկը դրանը դրուշկեն է փչացնում, որ մեկ վազում ես այդ կողմ, մեկ վազում ես այն կողմ, մեկ էլ տունը ամբողջությամբ ձեռիցդ տանում է։ Եվ այսպես Արցախի ժողովրդին այս տականքները ամբողջությամբ դարձեցին ինչազուրկ փախստական, նույնիսկ փախստական էլ չեն։ Եթե Հայաստանում գտնվող
այդ 120.000 արցախցիները խելացի լինեն, մակին կդիմեն, կասեն ադրբեջանական անձնագրերով գնում ենք մենք մեր Արցախում ապրելու։ Եվ սրանք արդեն այդտեղ կքաշվեն, սրանք էլ են հետ գալու, և նրանք իրենց մեջից ընտրեն իրենց ղեկավար և այլն, և սրանց ոչնչացնեն, թույլ չտան այլևս այնտեղ մտնել։ Եվ սա պետք էր հասկանալ։ Եվ այստեղ Հայաստանի և Արցախի կործանման ծրագիրը, սրանք ոչ թե սրա ժամանակ է կամ սրա մոր ժամանակ է, դեռ 1790-ական թվականներից էր, հետո 1890 թվականին նորից վերամշակվեց, և 1913 թվականին արդեն պետք է Զանգեզուրը տային, սրանք վերցնեին, հետագայում պատերազմ ստեղծեին, այս ամենը սրանք վաղուց արդեն մտածված ունեին, իսկ այս Վիլսոնյան Հայաստանը, սա խայց է, սա ոչ թե խայց է, Հայաստանում սա իրականություն է, որ սա իրականում մերն է, ցանկացած պահի կարող ենք մենք սա պահանջել, եթե մենք ունենք պետություն կամ մի երկրի դիմենք նա այս հարցով, եթե երկիր չունենք, պետություն չունենք, զբաղվի։ Բայց քանի որ Հայաստանում բոլորը դրածոներ են, և այդ դրածոները երբեք չեն բարձրացնի այս հարցը, սա միայն խայց է մնում։ Իսկ այս ամենը, այստեղ ինչ որ կա, այս ամենը, սրանք արդեն իրականությունն են, իրականությունն են նրա, որ երբեք սրանց համար ընդունելի չէ, որ Հայաստան լինի, որ լինի պատմական ավելի հին երկիր և աշխարի արարիչ ազգը, արարիչ ցեղը, կամ ինչ-որ մի պայիս կսեն զարգանալ կամ երկրում ստեղծել մի առելի զենք և այլն։ Դրա համար սրանց համար ամենացանկալին է վերացնել, և միևնույն ժամանակ Հայաստանը չկա, Թուրքիայով տեղափոխել միջին Ասիա ատոմային երկրներին ոչնչացնելը, և նրանց ոչնչացնելուց հետո ամբողջ աշխարհին ստրկացնել և ռոբոտներով հսկել ամբողջ աշխարհին։ Էս է, որը և իրենց համար, և աշխարհի համար ամենակործանարար հարցն է։ Նույնիսկ ես ողորմելին ինքն էլ չգիտի, որ ինքը ինչ է կատարում, և հետագայում իրենց գլխին ինչ է գալու։ Երկերը և տիեզերքը ունեն իրենց բալանսը, և նրանք իրենց բալանսը երբեք չեն խախտի։ Եվ եթե ես հայ եմ, ես ապրում եմ Եվրոպայում, եթե սկսվի արդեն մասնակի երկրի կործանումը, ապա ես էստեղ կմահանամ, թեկուս լինեի երիտասարդ երեխա, ջայլ տղա, կամ եթե նույնիսկ ամենաուժեղ սպորտսմեններն էլ լինեն այսօրվա, նրանք նույնպես կվերանան, քանի որ այսօրվա ուտելիք և ջուր և քիմիա ամբողջը հնարավորություն չի չիտը, սա վերջին մարդկությունն է, որի ավարտը շատ մոտ է, և ավարտից առաջ ոչնչացնում են նախ Հայաստանը, և սրանց մեթոդն է միշտ եղել ներսից ոչնչացնել, հետագայում այս տարածության անձնագիրը տալ կամ սրանց, կամ տալ սրանց անձնագիրը, իբր նրանցն է, կամ նրանք հաղթեցին, նրանք ազատագրեցին իրենց ձեռքերը։ Սա միշտ էսպես եղել է այս տականքների կողմից, և միշտ էլ էսպես կմնա։ Դրա համար 33 տարի տևեց այս ամենը, և սրանք իբր այս անգրագետ ոչխարները իբր այնքան խելացի են, որ Ալիևի հետ գնացին գործարքի, որ Արցախը տվեցինք, հիմա էլ Արցախը դատարկում ենք, այն որ դատարան ես տվել, դա մի պահանջի, որպեսզի սա էլ էսպես չվերցնի, որպեսի սա մնա իրենց, և իբր վայելեն թորներով, ծորներով, և իրենց վերջը ավելի մոտ է, քան Հայաստանի վերջը։ Այսքան Արցախի հարցով, երբ որ դիմել էիք, իրականում սա իրենից ինչ էր ներկայացնում, իրականում սա է ներկայացնում, և Գարբաչովի ժամանակից ինչի բարձրացվեց Արցախի հարցը, կարելի էր, ինչպես նշել եմ միշտ, կարելի էր այս հարցը փակ թողնել, Բաքվում ունեին 500,000 հայեր, որոնք կարող էին 300,000 հայեր Արցախը, Կիրովաբաթը և այլն հանած, 300,000 հայեր, որոնք այսօր կլինեին 1,000,000 հայեր զարգացած, գերած, խմած, և նույնիսկ
հազերիների հետ կարող էինք շատ լավ հարաբերություններ ունենալ, ոչ ծափահանջել, ոչ ծափահանջել, ապրել և այսպես թե այնպես արդեն Ադրբեջանը մերն էլ լինում, հայերն էին այդտեղ տիրում։ Նույնը Թուրքիայում, այսօր Թուրքիայում իրականում հայերն են, բայց քանի որ նրանք ունեն Թուրքի անուն, ազգանուն կամ անձնագրեր, նրանք դեռ այդ իրական թուրքերից ինչպիսի Էրդողանն են, նրանք վերև չեն բարձանում և չեն փորձում դա ասել։ Եվ աշխարհում շատ երկրներում կան հայեր, իսկ Հայաստանի և Արցախի կործանումը հատկապես բերեցին այս տական խախումբը, սրանք են, այս տական խախումբը, որոնք իրենցից ոչինչ էլ չեն ներկայացնում, սրանք միայն լեշ են, իսկ ոստիկանների հետև մտնելով, երկիրը թալանելով և հետագայում է Լիմի Ալիևի հետ առևտրի մտնելով, ոչնչացնելով երկիրը, նախ Նիկոլից առաջ սրանց բոլորին պետք է գնդակահարել, հետագայում Նիկոլին ընտանյոք հանդերձ մինչև վերջի լագոտը։ Հասկացեք, Արցախը առևտուր էր, նույնը առևտրով սրանք հանձնում են Հայաստանը։ Եվ հայաստանցիները, ովքեր Հայաստանում են, կամ պետք է շատ արագ, այս ընտրությունները Ամերիկայի արդեն վերջացան, մանրադրամի տեղ Ռուսաստանը այս վերջին հայկական հողակտորը թողնելու է ազերիներին, թուրքերին, երբ որ Ամերիկան կանգնացնի ուկրաինական պատերազմը, որ արդեն ձեռնտու չէ Ռուսաստանը։ Այսքան։